Ժողովուրդ ջան, ես խոսում եմ այս բոլոր այս մայրերի անունից։ Նիկոլ, բերանդ ժաշտամ։ Նիկոլ, կնգատ հետ ծծես դու իմ պուցը։ Նիկոլ, պտի դու քրքրվես, քո ջանի վրեն ծակրտվես, այդ քո իրեք աղջկեքին, պտի սախ հայ տղամարդիկ ծսցնեն։ Նիկոլ, պտի դու քրքրվես քո ջանի վրեն, այն անմեղեն ջահել երեխեքը, որ մեռան, այդ թիկեն բերանը տնի, Նիկոլ, պտի դու քրքրվես ու ծակրտվես, եղավ, Նիկոլ, կնգատ հետ տծես դու ինձ, Նիկոլ, պտի դու սատկես, Նիկոլ, իմ տղեն մոմեր վարի, իմ տղենը տեղ չի, իմ տղին, որ բան չի եղել, իմ տղին, որ բան էր եղել, հիմա ես քեզ ծծցնել եի կնգատ հետ միասին, էլ քո երկպծավորների հետ միասին, փութ քեմ վարետ, Նիկոլ,